Հարցազրույցի տաղավարում այսօր զրուցելու ենք Արցախի Հանրապետության գլխավոր դատախազ Գուրգեն Ներսիսյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Ներսիսյան, շնորհակալություն զրույցի հրավերան ընդունելու համար։ Սկսելու ենք շրջափակումից։ Դեկտեմբերի 12-ից ի վեր դա դարձել է մեր, այսպես ասենք, առօրյայի մի մասը։ Ինչ աշխատանքներ են կատարվել իրավապահների կողմից, որպեսզի կատարվողը նախ փաստագրվի, համակարգվի և հետո ներկայացվի հիմնականում արտաքին դաշտում իրականացվող իրավական գործընթացներում։ Ընդհանուր առմամբ մեր պարբերական հրապարակումներից արդեն հայտնի է, որ Ադրբեջանի կողմից Արցախի նկատմամբ կատարվող ցանկացած հանցավոր արարք բնականաբար արձանագրվում, փաստագրվում է Արցախի Հանրապետության օրենսդրությամբ սահմանված ընթացակարգով և մեր օրենսդրությամբ սահմանված եղանակով ձեռք բերված ապացույցներով և շրջափակման դեպքը և ոչ միայն շրջափակում, այլև գազամատակարարման, էներգամատակարարման խափանումների դեպքերը ևս բացառություն չեն և դրանք միանշանակ փաստագրվել են և սրա նպատակը ոչ միայն ինքնին փաստագրումը, այլ նաև, ինչպես ես բազմակի անգամ նշել եմ, նաև տարբեր ատյաններում և տարբեր հարթակներում հիմնավոր օբյեկտիվ ու անաչառ ապացույցների ու փաստերի ներկայացումն է։ Բնականաբար Հայաստանի Հանրապետության կողմից տեղյակ ենք, որ միջազգային հարթակներում տարբեր իրավական գործընթացներ են նախաձեռնվել և ասեմ, որ այդ ողջ գործընթացներում ներկայացված, որպես հիմնավորումներ ներկայացված ապացույցները, դրանք Արցախի իրավապահ մարմինների կողմից ձեռք բերված ու հավաքագրված ապացույցներն են։ Ասեմ, որ ազգային անվտանգության ծառայության, դատախազության և քննչական մարմինների կողմից հատկապես շրջափակման Արցախը շրջափակելու դեպքի հետ կապված բավականին մեծածավալ աշխատանք է կատարվել։ Ազգային անվտանգության ծառայության կողմից նույնականացվել ավելի քան 300 անձ, ովքեր մասնակցել են շրջափակման, ճանապարհի արգելափակման գործընթացին Ադրբեջանի կողմից կազմակերպված, իհայտ են բերվել նաև առանձին դեպքերում ֆինանսավորման աղբյուրներ, բացահայտվել են այն հասարակական… Բոլորի դեպքում էլ ներողություն ասում եմ, որ պետական մակարդակով դա չի կազմակերպվում, դրանք պետական համակարգի հետ առավել ևս ուժային համակարգի հետ կապ չունեն, ու Բաքուն այդպես է պնդում։ Ադրբեջանական այս վարկածը լրիվությամբ հերքված է և կարծում եմ նույնիսկ միջազգային ատյաններում և միջազգային մեր գործընկերների մոտ, որը մեկի մոտ այդպիսի կասկած արդեն չի մնացել, որովհետև կրկնում եմ, ամբողջությամբ բացահայտվել են նաև պետական այն կառույցները, հասարակական ու պետական կազմակերպությունները, որոնց անդամները ուղիղ ներգրաված են եղել և այս առումով որևէ կասկածահարույց հանգամանք չկա։ Պարոն Ներսիսյան, կասկածահարույցը ամեն դեպքում թույլ տվեք թերահավատ լինել այն փաստի նկատմամբ, թե դա ինչպես կգնահատվի։ Վերջո 2020-ի պատերազմից հետո փաստացի ապացուցված ներկայացվել է միջազգային կառույցներին, որ Ադրբեջանը, Թուրքիան ահաբեկիչներ են բերել պատերազմին մասնակից դարձրել, դրանից ոչինչ չբխեց։ Տեսեք, մենք կարող ենք ունենալ քաղաքական գնահատականներ և իրավական գնահատականներ արդեն միջազգային դատարանի կողմից, ամեն դեպքում միջազգային դատարանն այդ առումով դեռևս որոշում չի կայացրել և ես համոզված եմ, որ իրավական դաշտում մենք միանշանակ հաջողություն կունենանք, դե բնականաբար քաղաքական գնահատականները, որոնք հնչեցում են տարբեր կետերից, բնականաբար դրանք ունեն քաղաքական հենք։ Ունենք նաև օրինակներ, որ դատարանի որոշումները Ադրբեջանը չի կատարել և էլի անհետևանք։ Եթե խոսքը վերաբերում է մարդու իրավունքների Եվրոպական դատարանի դատական ակտերին և նաև միջանկյալ դատական ակտերին, բնականաբար կան նաև իրավական մեխանիզմներ, որպեսզի կոնվենցիայի անդամ երկրները նաև այդ առումով, իրավական առումով ճնշում գործադրեն, որպեսզի դրանք կիրառվեն։ Կարծում եմ այդ ամենը ընդամենը ժամանակի հարց է։ Գանք ներքին խնդիրներին, ու դատախազության հրապարակումներից տեսնում եք, որ կոռուպցիայի դեմ պայքարը շարունակվում է։ Մենք տեսնում ենք առանձին դրվագներ, արդյոք այդ պայքարն էլ դրվագային է, թե համակարգված աշխատանք կա։ Ընդհանուր առմամբ, եթե խոսքը վերաբերում է դատախազությանը, ապա դատախազության կողմից այն դրվագային բնույթ չի կրում և օրենքով սահմանված ընթացակարգով այն դեպքերը, որոնք հայտնում են դատախազության տեսադաշտում, դատախազությունը դրա դեմ պայքար միանշանակ տանում է։ Ուղղակի այստեղ ցավով պետք է արձանագրեմ, որ կոռուպցիայի դեմ պայքարի հետ կապված հարցում կարծում եմ, որ պետական համակարգը մի կողմում է, դատախազությունը լրիվ հակառակ կողմում է և իհարկե սա ամենևին չի նշանակում, որ պետական համակարգը ունի այն նույն պարտականությունները և գործառույթները, որոնք վերապահված են դատախազությանը, բայց բոլոր դեպքերում մենք պետք է հասկանանք, որ ոչ միայն Արցախում որևէ տեղ չի կարող լինել կոռուպցիայի դեմ համակարգային պայքար, արդյունավետ պայքար, եթե դա չի ապահովում իրավապահ համակարգի և պետական մյուս բոլոր մարմինների աշխատանքի ու ջանքերի մեկտեղման միջոցով։
Եվ ցավոք այս առումով մենք ունենք որոշակի խնդիրներ, եւ խնդիրները շատ հաճախ նաեւ պայմանավորված են մեր համընդհանուր մտածողությամբ. Ես սրա մասին մի քանի անգամ խոսել եմ, հիմա էլ կուզեի հատուկ ընդգծել, որ մենք մտածողության լուրջ խնդիր ունենք ինչպես պետական համակարգում, այնպես էլ հանրության շրջանում, քանի որ շարունակում է պահպանվել քրեական արդարադատությունը կամ օրինախախտի նկատմամբ պետության կողմից մեղմ ասած դիտողություն անելու խախտման առնչությամբ դիտողություն անելու այս մոտեցումը շարունակում է դիտարկվել որպես մարդու նվատություն անելու կամ հանրության շրջանում ինչպես տարածված է գործ տալու այսպիսի ընկալումը պահպանվելը։ Եվ իհարկե, օրինակ տեսեք, մենք ունենում ենք դեպքեր, երբ քաղաքացին օրինակ դիմում է ինձ, ներկայացնում է որևէ հանցագործության մասին տեղեկություն եւ վերջում ասում է իմ անունը որևէ կերպ չհնչի կամ որևէ տեղ չի երևա։ Սա կեղծ օրինապաշտություն եւ կեղծ հայրենասիրություն է, այս ճանապարհով հնարավոր չէ գործողության դեմ պայքարել եւ առհասարակ ընդհանրապես հանցավորության դեմ պայքարել։ Եվ վատը այն է, որ նաեւ այսպիսի մոտեցում շատ հաճախ նաեւ արմատավորվել է պետական համակարգում եւ պետական պաշտոնյաների մեջ։ Եվ մենք պետք է հասկանանք, որ պետական մնացած բոլոր մարմինները, թեև բնականաբար կա լիազորությունների եւ գործառույթների բաշխում եւ սահմանազատում, բայց պետությունը ինքը ընդհանուր մեկ միասնական համակարգ է, որտեղ չեն կարող լինել տարբեր մարմինների միջև հակադրություններ ինստիտուցիոնալ առումով եւ չեն կարող լինել նաեւ խնդիրների ու նպատակների, այսպես ասած, բան շեղում։ Հետևաբար Նրսյան, ներողություն, դուք նշեցիք, որ անուններ գերադասում են չտալ։ Ասեմ, որ դատախազությունն էլ ըստ էության գերադասում է անուններ չտալ։ Այնու նախնական շրջանում հասկանալի դեռ պետք է քննվի, դեռ պետք է որոշում ընդունվի եւ այլ եւ այլ, բայց քիչ ենք պատահում դեպքեր, որ անգամ աղմկահարույց այդ դեպքերի վերաբերյալ դատախազությունը կամ պատկան մարմինը վերջում ասի, այ մեղավորը այսինչ մարդն է։ Ասում եք, որ պետք է հանրային պարսավանքի մեխանիզմը գործի, բայց չեք ասում, թե այդ պարսավանքը ում պետք է ուղղվի, անանուն պետք է մնա պարսավանքը։ Ընդհանրապես պետք է այդ հարցը բաժանել մի քանի մասի, տեսեք, երբ մենք հայտարարում ենք ի սկզբանե հարուցված քրեական գործի մասին կամ նախնական դեպքի նախնական հանգամանքների մասին, որոնք բացահայտվել են, սրա նպատակը ոչ թե անձանց բացահայտելը կամ անոններ տալն է, սրա նպատակը այս կամ այն դեպքի մասին հանրության տեղեկացված լինելու իրավունքի ապահովումն է եւ դատախազության գործունեության հրապարակայնության ապահովումը։ Մյուս կողմից չպետք է դատախազության հայտարարությունները կամ հրապարակումները անպայման դիտարկել կամ ծառայեցնել, չգիտեմ, ներքին լարվածության մարդկանց միջև ինչ-որ թշնամանք հարուցելու նպատակների համար ծառայեցնել կամ առիթ օգտագործել։ Մենք բնականաբար փորձում ենք մշտապես լինել հավասարակշռված եւ կշռադատված մեր որոշումներում եւ հայտարարություններում, հատկապես հրապարակային դաշտում։ Մյուս կողմից իհարկե մշտապես տեսնում ենք այդ քննադատական խոսքը, որ ինչու անունները չեն հնչեցում եւ այլն։ Այստեղ նաև իհարկե անմեղության կան խաբարկած եւ մնացյալ այլ իրավունքները հարգելուց զատ մենք պետք է հասկանանք նաև, որ մեր բոլոր գործողությունները, հատկապես դատախազության որպես իրավական դաշտում պատասխանատուի, մենք պետք է ընդունենք, որ դրանք մշտապես դիտարկվում են արտաքին դիտորդների կողմից, դրանք կարող են լինել կոնկրետ նպատակ հետապնդող դիտումներ, դրանք կարող են լինել ընդհանուր Արցախի մասին կարծիք կազմելու համար դիտումներ, հոսքս վերաբերում է միջազգային հանրությանը եւ տարբեր երկրների, եւ մենք գիտեք միշտ պետք է ուշադիր եւ զգոն լինենք առանց սխալվելու հնարավորության, որ երբեք որևէ կերպ չանենք այնպիսի հայտարարություններ կամ քայլեր, որոնք որ կարող են Արցախի պետականությունը, Արցախի կայուն պետականությունը կասկածի տակ առնող ինչ որ տպավորություններ ստեղծել։ Եվ տեսեք, եթե մենք հիմա դնենք անմեղության կանխարգացի իրավունքը շրջանցող հայտարարություններ անենք միայն բացառապես այն նպատակով, որպեսզի հանրության ներքին պահանջարկը կամ ներքին ցանկությունները բավարարենք, խոսքը արդեն հաստատված, ապացուցված դեպքերի մասին է։ Նման դեպքերում էլ անուններ կարծես չեն հնչում։ Տեսեք, մենք արդեն ունեցել ենք դեպքեր տեղական ինքնակառավարման մարմինների հետ կապված, որոնցով դատական ակտերը ուժի մեջ են մտել, եւ մենք առավել հստակ կոնկրետացնող, այսինքն անհատականացնելու հնարավորություն տվող հայտարարություններ արել ենք։ Իհարկե, մենք հնարավորինս զուսպ եւ հնարավորինս փակ հայտարարություններ անում ենք այն դեպքում, երբ դեռևս չի լինում դատարանի մեղադրական ուժի մեջ մտած դատավճիռը։ Խոսենք մեր ունեցած իրավիճակի մասին, թվում է, թե շրջափակումը շատ հարցերում պետք է ստիպի մարդկանց լինել ավելի զուսպ, ավելի, այսպես ասենք, օրինական դաշտում աշխատել, բայց տեսնում ենք, որ շարունակում է խախտումների շարքը, չարաշահումների շարքը։ Ինչու է մեր կեցվածքը այդպեսին, դատախազությունը ինչ վարկած ունի։ Տեսեք, մենք ընդհանրապես
Հատկապես պատերազմից հետո պետության կողմից նախաձեռնել են բազմաթիվ սոցիալական ծրագրեր, աջակցության ծրագրեր եւ այդ գործընթացին զուգահեռ նաեւ երբ մենք մեր լիազորություններն էինք իրականացնում, ես որոշակի եզրահանգումներ արեցի, որոնք իմ համար հետևություններ արեցի, որոնց իհարկե պատճառները շատ հաճախ նաև միայն իրավական գնահատականներով հնարավոր չի ներկայացնել, իսկ դժբախտաբար հիմա պարտավոր եմ զերծ մնալ քաղաքական գնահատականներից, բայց ամեն դեպքում ես ինձ համար 3 հետևություն եմ արել այս 2 տարվա ընթացքում առնչվելով նմանատիպ տարբեր իրավիճակների։ Առաջին, կարծում եմ մենք բավարար չափով չենք սիրում Արցախը եւ մեր պետականությունը։ Համարձակ հայտարարություններ։ Այո, երկրորդ, սա իհարկե նաև անձնական հետևություն է, բայց երկրորդ, մենք չափազանց նյութապաշտ ենք եւ մեր նյութական պահանջները բավարարելու համար գրեթե պատրաստ ենք ամեն քայլի։ Երրորդ, մենք գրեթե զուրկ ենք կոլեկտիվ մտածողությունից եւ կոլեկտիվ պատասխանատվության գաղափարից։ Իհարկե սրանք չեմ ուզում վերագրել կամ ինչ որ անձանց կամ անձանց խմբի, բայց բոլոր դեպքերում սա կարևոր գիտակցում է, որից ելնելով եւ որը հաղթահարելու ճանապարհում մենք պետք է գնանք։ Իմ հետեւությունները հիմնավորելու համար ես կարող եմ ընդամենը մի քանի օրինակ բերել, թեև դրանք բազմաթիվ են։ Տեսեք, մենք կարող ենք խոսել տեղանվածների իրավունքներից, շատ բուրըն կերպով, շատ քննադատական կերպով, բայց դրան զուգահեռ գիտեմ ինչ որ կեղծ փաստաթղթեր կազմելով շրջանցել նույն տեղահանվածներին եւ առաջնահերթության կարգով ինչ որ պետական աջակցություն ստանալ։ Մենք կարող ենք տեղահանվածների իրավունքներից խոսել, բայց միջի վերջին կոպեկ հնարանից բնակարանի վարձավճար ստանալ եւ ի՞նչ եմ ասում, ընթացքում նաեւ վարձավճարի չափ բարձրացնել։ Սրանք, գիտեք, իրավիճակներ են, որոնք որ մենք պետք է դիտարկենք որպես մեր միջավայրում եւ մեր կեցության մեջ հայտնված իրավիճակներ եւ չպետք է վախենանք այդ մասին բարձրաձայնելու։ Ճշմարտությունը բարձրաձայնել և դրա հետ առերեսվելուց խուսափելը ամենամեծ չարիքն է, որ գործում է հիմա մեր հասարակության մեջ։ Հետևաբար, այո, ես միանշանակ բնդում եմ և հատկապես այդ խոսքը, քանի որ գնաց նաև չարաշահումների և պարբերաբար թույլ տրվող խախտումների մասին, ասեմ, այո, իրականում մենք բավարար չափով ազնիվ չենք միմյանց հետ և բավարար չափով չենք սիրում պետությունը, որովհետև պետությունը այս պայդրությամբ եւ շատ հաճախ տարբեր իրավիճակներում ուղղակիորեն դիտարկում է ոչ թե մեր պաշտպանը, ոչ թե մեր իրավունքների երեշխավորը, այլ ուղղակիորեն դիտարկում է որպես մեր նյութական պահանջները բավարարելու առաջնային աղբյուր։ Իսկ նման մոտեցումը բնականաբար մենք լուրջ հաջողություններ չենք կարող արձանագրել։ Շատ գլոբալ թեմաների անդրադարձակ, ես առաջարկում եմ թեմա մի փոքր նեղացնենք, որպեսզի հասնենք նաեւ խոսել ավելի, այսպես ասենք, հստակ դեպքերի մասին։ Մի քանի օր առաջ ազգային անվտանգության ծառայությունը հայտարարություն տարածեց, որ պաշտոնատար անձը կեղծ հաշիվ է բացել սոցցանցերում, տեղեկատվություն հիմնականում կեղծ տարածել եւ այլ եւ այլ։ Նախ այս գործառույթը, այս ոլորտը վերահսկող ազգային անվտանգության ծառայության գործառույթների մեջ տեղավորվում է։ Տեսեք, ընդհանրապես սոցիալական ցանցերը մեր օրյա իրականության մեջ արդեն անկասկած է, որ հանրային գիտակցության վրա ազդող կարևորագույն գործիքներից են։ Իհարկե ինքը շատ լավ գործիք է, եթե չի գործադրվում իջարը։ Իսկ եթե սոցիալական ցանցերն օգտագործում են ապատեղեկատվություն տարածելու, ել չեմ ասում նաև թշնամական կոնկրետ երկրում, իսկ մեր պարագայում ենք ունեցել ենք այդպիսի դեպքեր, հակառակորդների կողմից թշնամական քարոշություն իրականացնելու համար, բնականաբար սրա դեմ պետք է պայքարել։ Բայց տվյալ դեպքում ազգային տեղավորվում է։ Տեսեք, ազգային անվտանգության ծառայությունը նման դեպքում իրականացնում է իր լիազորությունները որպես օպերատիվ հետախուզական գործունեություն իրականացնող մարմին։ Եվ ոչ թե իրականացնում է մշտադիտարկում ինչ որ կեղծ էջեր, Facebook-յան էջեր բացահայտելու համար, այլ ունի կոնկրետ հետապնդվող նպատակ։ Սոցիալական ցանցերում այս կամ այն օգտատիրոջ կողմից շատ հաճախ կատարում են գրառումներ մեր շրջապատում տեղի ունեցող ենթադրյալ հանցավոր արարքների մասին։ Հիմա ինքնին նման գրառումները քրեական դատավարություն սկսելու համար բավարար առիթ չեն հանդիսանում, բայց մյուս կողմից ստացվում է, որ շրջանառության մեջ է դրվում այս կամ այն դեպքի վերաբերյալ թեզ կամ հայտարարություն, որի կապակցությամբ պետությունը որևէ արձագանք, որևէ կերպ չի արձագանքում։ Եվ այստեղ արդեն ազգային անվտանգության ծառայությունը որպես օպերատիվ հետախուզական գործունեություն իրականացնող մարմին
կարող է հայտնաբերել տվյալ անձին եւ նրան օպերատիվ հարցման ենթարկելու ճանապարհով փորձել հասկանալ ինչ դեպքի մասին է խոսքը, որի վերաբերյալ այդ անձը հրապարակային հայտարարություն է արվել։ Եվ գիտեք, մենք հաճախ հայտնաբերում ենք դեպքեր, երբ ի վերջո նույնականացում է անձը հրավիրում ազգային անվտանգության ծառայությունը, մարդը հայտարարում է, որ գիտեք, նման փաստ, նման տեղեկություն ես չունեմ, դա կեղծ հայտարարություն է իմ կողմից արված։ Այս առումով, բնականաբար, ազգային անվտանգության ծառայությունը, տեսեք, մեր բազմաթիվ խնդիրներից զատ ծանրաբեռնում է մի աշխատանքով, որը շատ հաճախ ընդամենը ապատեղեկատվության ծանրաբեռնման հանրությանը ծանրաբեռնելու արդյունքում նույն պետական մարմնին հավելյալ ծանրաբեռնմատություն հաղորդող աշխատանք է ստացվում։ Հետևաբար, իհարկե, ազգային անվտանգության պարագայում դա ոչ թե ինքնանպատակ է, այլ արդեն որոշակի լիազորությունների շրջանակում կատարված աշխատանքի արդյունք, որի մասին հանրայնացվել է։ Եվ կարծում եմ, որ առհասարակ մենք նաև այդտում նաև նման օրինակ քայլերի միջոցով պետք է փորձենք հանրությանը ի վերջո սովորեցնել, որ ապատեղեկատվություն տարածելով կամ պետությանը հեղինակազրկելով կամ իրապահ համակարգին նման հայտարարություններով հեղինակազրկելով, իսկ հավատացեք, երբ շրջանառության մեջ է դրվում այդպիսի բազմաթիվ հայտարարություններ եւ իրապահ համակարգի կողմից պաշտոնապես որևէ արձագանք չի լինում, բնականաբար սա նաեւ իրապահ համակարգի հեղինակության մեջ է ազդում։ Հետեւաբար մենք պետք է բնականաբար գիտակցենք, որ նման քայլերով մենք որևէ օգուտ երկրին չենք տալիս կամ իրապահ համակարգին նսեմացնելով կամ նրանց հեղինակությանը ցածր որակ հաղորդելով նման բնույթի առարկներով որևէ օգուտ երկրին չենք բերում, ել չեմ ասում, չեմ ուզում չափել վնասակարություն։ Ի դեպ, այս դեպքում էլ անուններ չհնչեցին։ Տեսեք, հենց դա է խնդիրը եւ ուշադրության արժանի հանգամանքը, որ այստեղ նպատակը ազգային անվտանգության ծառայության ոչ թե անձանց անուններ տալը, փախարակելը կամ հանրային դատին ներկայացնելն է, նպատակը երևույթը ներկայացնելը եւ հասարակությանը նման առարկների ձեռք պահելն է։ Եվս մի քանի թեմա, որ կարծում եմ շատերին հետաքրքիր կլինի։ Շրջափակման պայմաններում շատերը փորձում են իրենց կարիքների համար, ոմանք ենթադրենք նաև խանութներ ունեն խանութների կարիքների համար, ինչ-որ կերպ, ինչ-որ ապրանքներ հայթայթել, նաև ներմուծել։ Շատերը փորձում են, չգիտեմ, գուցե խաղաղապահների հետ ինչ-որ բան համաձայնեցնել եւ այլը եւ այլը։ Վերջերս մի աղմկահարույց դեպք հայտնվեց սոցիալական ցանցերում, որ փորձել են, պայմանավորվել են, X գումարի դիմաց ինչ-որ բաներ պետք է բերեին, չեն բերել, դատախազությունը արձագանքեց։ Այո, մենք ընդհանուր առմամբ գիտեք, այս հատկապես ներկա մեր օրյա իրավիճակում, երբ հասկանում ենք, որ կան բազմաթիվ խնդիրներ եւ պետությունը բնականաբար չի կարողանում եւ չի հասցնում ստեղծված իրավիճակում բավարարել բոլոր պահանջները, մարդիկ օբյեկտիվորեն կամ բնականաբար սկսում են դիմել տարբեր հնարքների, տարբեր ելքեր են ուզում փորձել, փնտրել, եւ մենք ի սկզբանե արդեն կանխատեսում ենք, որ այդ ընթացքում մենք կարող ենք ունենալ այսպիսի իրավիճակներ, մարդիկ կարող են խաբերության, խարդախության զոհ դառնալ եւ նյութական վնասներ կրել։ Հետեւաբար շատ հաճախ տարբեր հանդիպումներում եւ տեղյակ եմ նաեւ պետական մարմինների կողմից, օպերատիվ շտաբի կողմից տարբեր հանդիպումների ժամանակ մարդկանց բացատրում էին, որ չդիմել նման քայլերի, որովհետև դրանց արդյունքում նրանք բավարար չափով իրավական իրավաբանորեն բավարար չափով պաշտպանված չեն լինելու, բայց ամեն դեպքում, ինչպես նկատել ենք, արձանագրվում են նման դեպքեր եւ իհարկե վատն այն է, որ շատ հաճախ դրանք փորձում են քաղաքականացնել կամ նման դեպքերը փորձում են տարբեր ուժեր օգտագործել, այդտում նաև խաղապա ուժերին հեղինակությանը վնաս հասցնելու նպատակով, ինչը եւս մեր պարագայում ընդունելի եւ ցանկալի չէ, բայց մենք կոնկրետ դեպքում ներգրավել ենք նախ իրավական հնարավոր լուծում գտնելու եւ առաջարկելու նպատակով, եւ բացի դրանից, քանի որ հրապարակային խոսքում հնչեց նաեւ ենթադրաբար Արցախում ռուս խաղապահների ներգրավվածության մասին, մենք նաեւ բավարար չափով համագործակցություն ունենք ռուս խաղապահների հետ եւ կարող ենք նաեւ մեկտեղել մեր ջանքերն այդ ուղղությամբ, բայց հետո պարզվեց, որ իրականում դեպքը տեղի ունեցել Հայաստանի Հանրապետությունում եւ Արցախում ռուս խաղապահները դրա հետ որևէ առնչություն չունեն։ Ի վերջո նաեւ մենք խորհրդատվական կարգով դիմեցինք նաեւ հայաստանյան մեր գործընկերներին եւ այս պահին բարեբախտաբար գործընթացը իրավական ընթացք է ստացել եւ կարծում եմ իրավական լուծում կստանա։ Բայց բոլոր դեպքերում պետք է դեպքում էլ շատ չհավատացին պաշտոնական վարկածին, երբ ասացիք, որ խաղաղապահները դրա հետ կապ չունեն, շատերը չեն հավատացել։ Այսինքն, եթե էլի անուններ չեք հնչեցնելու, հանրությունը էլի կմնա թերահավատ։
Հասկանում եմ, բայց նորից եմ կրկնում, մեր գործունեությունը խիստ պրոֆեսիոնալ մակարդակում պետք է մնա եւ այն երբեւե չպետք է կաշկանդված լինի հանրային ցանկություններով։ Ի դեպ, ոչ, այսպես ասենք, շտաբի թույլ տվությամբ նման գործունեություն ծավալելը օրենսդրական մակարդակում պատժելի է համարվում, թե չէ։ Այս պայմանագրությամբ նման իրավական կարգավորումներ սահմանված չեն։ Այսինքն, ինչ անել սեփական ռիսկով, այնքան որ կարող են վնաս կրել, ընդամենը դա։ Բնականաբար հենց ամբողջ քննիրը դա է, որ դա խիստ ռիսկի վրա հիմնված է եւ հետեւաբար ցանկալի չէ նման քայլերի դիմել։ Շատ արագ նաեւ ներքաղաքական կյանքին անդրադառնանք, երկու հարց ունեմ։ Հնչած հայտարարություններից, այս ընթացքում շատ հայտարարություններ հնչեցին ներքաղաքական կյանքում, առնվազն երկուսին փորձենք անդրադառնալ։ Մի դեպքում մի խումբ մտավորականներ բաց նամակով, իրենց անուններով, իրենց դեմքերով Արցախի նախագահից պահանջեցին կամ հրաժարական, կամ ինքնասպան լինել, ու գուցե բառացի չեմ ասում, բայց ընդհանուր այդպիսի իմաստ կար։ Մի այլ դեպքում էլ արցախցի գործիչը հրապարակապ հայտարարեց, որ ինչ-ինչ պայմաններում չի բացառում նախագահի նստավայրի գրավելը։ Այս դեպքում էլ հավանաբար բառացի չեմ վերաբերում, էլի ընդհանուր իմաստը պարզապես։ Երկու դեպքում էլ իրավապահների արձագանքը չտեսա, գուցե ես չեմ ուշադիր եղել։ Իրականում մենք հայտարարություններին արձագանքելու կամ գնահատականներ հնչեցնելու նման լիազորություն չունենք, առավել ևս երբ նման հայտարարությունների հիմքում քաղաքական պատճառներ կամ քաղաքական երանգներ են լինում։ Բոլոր դեպքերում ես անկախ նրանից մանրակրկիտ ծանոթ չեմ այդ հայտարարություններին, բայց ամեն դեպքում անկախ նրանից, թե ինչպիսի գործընթացներ են տեղի ունենում մեր շրջապատում, մենք մշտապես պետք է մեր գլխում եւ մտքերում եւ նաեւ հրապարակային խոսքում մշտապես պետք է ունենանք այն գաղափարը, որ Արցախը պետություն է, Արցախը հանրապետություն է, որտեղ կա սահմանադրություն եւ Արցախում չեն կարող տեղի ունենալ արտասահմանադրական որևէ գործընթացներ։ Սա է իմ իրավական գնահատականը։ Ասում են Արցախում ներքաղաքական պայքար է ընթանում, ոչ միայն ասում են, այլ կարծես թե տարբեր մարդիկ տարբեր ուղղություններով աշխատանքներ են տանում, եւ ասում են, որ դուք էլ այդ խմբավորումների մեկի ներկայացուցիչն եք առնվազն եւ պատրաստվում եք առաջիկա ընտրական քաղաքական գործընթացների։ Ես էլ անձամբ լսել եմ նման գնահատականներ, ամեն դեպքում Արցախում կարծում եմ ակնհայտը, որ քաղաքական որևէ գործընթաց այս պահին չկա, ամենանդեպս քաղաքական գործընթացների մասին վկայող պրոցեսներ որևէ չկան, եւ ես որպես գլխավոր դատախազ իրականացնում եմ իմ լիազորությունները, ինչպես տեսնում եք։ Եվ որևէ խմբավորման մեջ չեք։ Ոչ միան մեջ չեմ, այլև չեմ կարող լինել։ Ի պաշտոն է։ Ի պաշտոն է։ Շնորհակալություն, պարոն Ներսիսյան, հետաքրքիր զրույցի համար։ Ես էլ եմ շնորհակալ։